իր խոսքի մեջ է զորությունը։ Եթե խոսքը դուրս է եկել, զորությունը հենց դրա մեջ է։ Այդտեղ է իր պատասխանը։ Գնա հենց Սիլոամի ավազանում կլվացվես, հետ կգաս կտենաս, գնացա հետ եկավ տենում էր։ Բան փոխվեց։ Մենք գիտեք ինչ ենք ուզում։ Մենք ուզում ենք սաղ մենք գծենք, դնենք գծենք ոնց մեզ պետք է, վերջում էլ ասենք, սենց այդ նես տպավորությունը, որ սենց միակ թուղթ է, լրացրել ենք, սենց շպրտում ենք երկինք, ասում ենք նրանց ստորագրեք, հետ իջացրեք։ Մի հատ պեչատ խփեք բերեն, իջացրեք։ Սիրելիս, այնտեղ էս բարբառը չեն հասկանում։ Այնտեղ երկնային է, Սուրբ Հոգու լեզուներով է բերվում ինչ-որ հիմա, երկնային պեչատով։ Հա, մեր հետ կապ չունի։ Դրա համար դու պետք է անես այն, ինչ որ Աստված է ուզում։ Գնա Սուրբ Հոգու ավազանը, գնա խորացի քո կյանքի մեջ, գնա սենյակը փակի, ասա Տեր Աստված, ուզում եմ լողանամ, ստե հասկանամ ինչ է կատարվում։ Քո ջրերի մեջ ժամերով աղոթի։